Si tu es fait comme la religion de Dieu, dans ta volonté intérieure, Dieu est le nom. Dieu est le nom de la vie, Dieu est le nom de la vie. Amen. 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 Կորցելենք մարդու, ով զարմանալիորեն սիրում էր իր հայրենիքը, ով վերադարձավ հայրենիք, և գիտեք, հայրենիքը կարելի է սիրել ցույց տալով գեղեցիկ ինչ-որ բաներ, հա, և մենք բոլորս սիրում ենք այդ գեղեցիկ բաները, բայց շատ ավելի դժվար է հայրենիքը սիրել և ցույց տալ այն տգեղ բաները, որոնք կան մեզ մոտ, որովհետև Գերմանը, ես գիտեմ, ուզում էր, որ այդ բոլոր տգեղությունները վերանան ու դրա համար էր ցույց տալիս։ Եվ գիտեք, ինքը ոչ միայն պրոֆեսիոնալ էր որպես նկարիչ, ինքը նաև պրոֆեսիոնալ էր որպես արվեստի մարդ, որպես մարդ, ով մտածում էր արվեստի պատկերներով և ով կարողանում էր այդ պատկերները վերածել լուսանկարների և տալ մեզ բոլորիս։ Եվ իհարկե ինքը այն մարդկանցից են, եզակի մարդկանցից մեկն էր, ով շարունակում էր մտածել ու պահել հայ լուսանկարչական արվեստը։ Եզակի մարդկանցից մեկն էր մեր միջավայրում Գերմանը, որ կարողանում էր տարբեր միջավայրերում լինել այդ իր անակնկալ հայտնություններով և անհետանալով։ Մեզ մոտ ինչպես է, նախարարները բարևում են կամ հավանում են նախարարներին, դեպուտատները բարևում են կամ հավանում են դեպուտատներին, նկարիչները բարևում են կամ հավանում են նկարիչներին, գրողները գրողներին, և շատ քիչ մարդիկ կան, որ մեկ միջավայրից մյուս իրար հետ կապի մեջ են։ Գերմանը այն մարդկանցից մեկն էր, որ մշակութային, ստեղծագործական և քաղաքական միջավայրերը այդ իր անակնկալ այցերով միացնում էր իրար, այսինքն հասարակություն էր ձևավորում իր ակտիվությամբ, հավաքականություն էր ստեղծում, մշակութային քաղաքական։ Այդ տեսակետից նրա կորուստը շատ մեծ է, իհարկե շատ լավ լուսանկարիչ էր, բայց ես իրեն էլ ավելի շատ եմ գնահատում այդ տեսակետից, որ կարողանում է մի տեսակ ժողովուրդ ստեղծել, ժողովուրդ ստեղծող մարդիկ մեր միջավայրում իրականունքի չունենք։ Անձամբ ինձ համար Գերման իմ հա շատ ծանր էր, հիմա ես այհենց հետայած ուզում էմոցիաներս հանգստացնեմ և հասկանամ ինչ ենք անելու Գերմանի թողած ահռելի արխիվից, արխիվի հետ, և հույս ունեմ, որ անպայման պետական աջակցություն կլինի այս արխիվը թվայնացնելու և պահպանելու համար, որտև դա շատ մեծ արժեք ունի, իսկապես շատ մեծ արժեք ունի մեր պետության համար։ Երկու օր առաջ խոսացել եմ հեռախոսով, ու երևի հանկարծամահության ամենասարսափելի բանը դա է, որ ոչ մի կերպ չես հավատում, որ նոր խոսեցիր հետո ինքը այլևս չկա։ Ինքը շատ ակտիվ էր, շատ ուրախ ու շատ զարմանալի, ինչ ասեմ, Երևանում չէր ծնվել, Երևանում չէր ապրել շատ դեպքերում, բայց շատ երևանցի էր, շատ-շատ երևանցի էր, ճանաչում էր բոլորին, ամբողջ արվեստի էլիտային և քաղաքական էլիտային, և բոլորը ճանաչում էին նրան։ Ինքը միշտ ուշադիր էր մարդկանց նկատմամբ,
եւ իր հերոսներին, որ նկարում էր, հետո մենակ չէր թողնում, անպայման մինչև վերջ իրանց հետ ընկերություն էր անում, հետաքրքրվում էր նրանց հետագա ճակատագրով, ու ոնց որ իր լայն սրտից մի կտոր նվիրում էր այդ մարդուն առհավետ։ Այդ մարդկանց հետ ոչ միայն ընկերություն էր անում, այլ նաև իր պրոյեկտներն էր ապագա նախագծում, և ֆանտաստիկ լուսանկարիչ էր Գերման Ավագյանը, միայն իր Շուշիում արած պրոյեկտը արդեն խոսում է այդ մարդկայնության մասին, որը ընդհանրապես կարողանում էր լուսանկարիչը իր մասնագիտական գործունեության մեջ դրսևորել։ Առաջին հերթին ինքը ընկերանում էր մարդու հետ, հետո նոր այդ մարդիկ դառնում էին նրա լուսանկարչական օբյեկտները։ Գերմանը մեր շարժման վավերագիրն է։ Գերմանը 88-ից մեր շարժման մասնակիցն է, ակտիվ մասնակիցը, ակտիվ քաղաքացին, և այդ ամենը զուգակցել է և իր պայքարով ու իր բարձր ճաշակ մշակույթով։ Այն ճաշակը, որ ես տեսել եմ նրա մոտ, հազվադեպ էր, ինքը դա զգում էր, դրանով ապրում էր, և այդ զգացածը, տեսածը ոչ միայն աչքով, հոգով հանձնում էր պատմությանը։ Նման երկրորդը այդ գործանող ես չգիտեմ, նկատի ունեմ, և ակտիվ քաղաքացի, մասնակից և բարձր ճաշակ ունեցող, հումոր ունեցող, բոլոր մարդկային հատկանիշներով օրինակելի, ցուցադրելի, իր այդ շփվել ենք անհեշտ էր, շատ հեշտ, առանց կոմպլեքս, ժպիտով, հումորով, ուրախ, և ինձ համար մեծագույն երկու արժեք, որ կարողակերպում եմ, բայց վավերագիր, փաստագրող, 88-ի մեր ամբողջ դժվար տարիները, հորերը, գիշերները ցերեկը փաստագրել ենք, վավերագրել է, և արել է այդ ամենը ճաշակով, զգացմունքով, քաղաքացիական պարտքով։